Սիրելի հայրենակիցներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ, ցանկանում եմ ջերմորեն շնորհավորել այսօր մեզ բոլորին հայոց բանակի օրվա կապակցությամբ։ Մեր բանակը, որը վերակազմավորվել է 34 տարի առաջ, դրանից հետո փայլուն մարտական ուղի է անցել է ըստ էության երկու մեծ պատերազմների միջով եւ դրանց միջակայքում էլ բազմաթիվ ռազմական գործողությունների եւ կռվելով թվապես մեզ բազմապատիկ գերազանցող թշնամու դեմ, իսկ 44-օրյա պատերազմի ընթացքում նաև թշնամական կոալիցիայի դեմ մշտապես դրսևորել է անձնվերություն, խիզախություն, նվիրվածություն մեր հայրենիքին։ Ուստի այսօր մեր բանակը մեր մեծագույն հպարտությունն է, նրա մարտիկները մեր հերոսներն են, նրա մարտիկները մեր նվիրյալներն են եւ ես ուզում եմ առիթից օգտվեմ գլուխս խոնարհեմ եւ ներկա եւ նախկին մարտիկների առաջ առավել եւս գլուխս խոնարհեմ նրանց առջեւ, որոնք իրենց կյանքով կամ առողջությամբ են հատուցել մեր ազատության, մեր արժանապատվության, մեր հայրենիքի սահմանների անխախտելիության համար։ Ցանկանում եմ շնորհավորեմ մեզ բոլորին, մեր բանակի օրվա կապակցությամբ, մեր հպարտության, մեր անկախության հենասյունի, մեր բանակի կապակցությամբ։ Սա է մեր ուղերձը։ Պարոն Չալաբյան, այսօր իր ուղերձում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ հապկին է մեղադրել, հայտարարել է, որ քանի որ մենք հապկին էինք անդամակցում, այդ պատճառով էլ մեզ զենք զինամթերք չէին վաճառում եւ Պրահայում ձեռք բերված համաձայնությունը, այսպես ասած, փրկություն է համարել Հայաստանի համար։ Ձեր արձագանքը։ Անկեղծ ասած, չեմ կարծում, որ Պրահայում ձեռք բերված համաձայնությունը որևէ կերպ կարելի է փրկություն անվանել, դա շատ թյուր, միտումնավոր ըստ էության կանխորոշիչ մեկնաբանություն է վարչապետի կողմից, որը Պրահայում ձեռք բերված համաձայնությամբ հանձնեց Արցախը, հանձնեց մեր հայրենիքի կարևորագույն հատվածը, որի համար մենք 30 տարի բոլորս միասին պայքարել ենք, բոլորս, եւ ոչ միայն նրանք, ովքեր կռվել են Արցախում եւ Արցախի համար, այլ ովքեր ապրել են Արցախի համար, ովքեր ստեղծել են Արցախի համար, ովքեր աջակցել են այդ պայքարին, ովքեր ստիպված են եղել շատերը, 100,000-ով մեր քաղաքացիներ, հեռանալ հայրենիքից օտարափերում, իրենց առօրյա հացը վաստակել, որովհետև մեր երկիրը հայտնվել է շրջափակման մեջ եւ օգնել երկրին եւ օգնել Արցախին։ Ուստի վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը որևէ իրավունք չուներ մեր անունից Պրահայում այդպիսի համաձայնության գար, մեր անունից հանձնել մեր հայրենիքի մասը, ես համոզված եմ, որ հաջորդ սերունդները, ներառյալ նաև մեր սերունդը, մեր հայրենիքի հետ մասը վերջի կվերադարձնեն եւ կվերահայացնեն, իսկ այն խարանը, որը թողել է Փաշինյանը, կջնջեն։ Բայց դուք որքանով եք իրատեսական կամ ճիշտ համարում Նիկոլ Փաշինյանի մեղադրանքները ուղղված հապկին, նաև նա նշել էր, որ միջազգային հանրությունը մտավախություն ուներ, որ Հայաստանին վաճառված զենքերը կտեղակայվեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից դուրս, նկատի ունենալով Արցախի Հանրապետությունը։ Անկեղծ ասած, դա նրա մեկնաբանություններն է, հիշեցնեմ ձեզ, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո Հայաստան մեծ թվով ռազմական մատակարարումներ սկսվեցին, մեծ թվով, եւ դրանք ինչ-որ չափով խզվեցին եւ խափանվեցին ուղիղ հենց նրանից հետո, որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության։ Նիկոլ Փաշինյանը թող ինքը ասի, իր որ գործողություններն են վերել նրան, որ հապկում մեր դիրքերը խափանվել են։ Օրինակ թող հիշի ինչպես է ինքը ենթադրենք ձերբակալել եւ կալանավորել հապկի գլխավոր քարտուղար Խաչատուրովին։ Եվ թող բացատրի ինչ պատճառով էր նա դա անում։ Արդյոք նա ինքը միտումնավոր չի փչացրել մեր հարաբերությունները հապկի հետ եւ հիմա էլ մեղադրում է հապկին։ Ես հապկի փաստաբանը չեմ եւ պաշտպան չեմ, բայց այս ամեն ինչը 2/3 ունի եւ Փաշինյանը թող անկեղծորեն ասի իր որ գործողություններն են բերել նրան, որ մենք հապկի հետ հարաբերությունները փչացրել ենք։ Թող անկեղծորեն ասի նրան իր որ գործողություններն են բերել նրան, որ ի վերջո ռազմական գործողությունները սկսել 2020 թվականին, երբ որ մինչև այդ սեղանին կար խաղաղության պայմանագիր, որի շուրջը կար գլոբալ կոնսենսուս, ոչ միայն Ռուսաստանի, գլոբալ խաղացողների կոնսենսուս կար եւ դա հնարավորություն էր տալիս Արցախյան հարցը տանել խաղաղ կարգավորման ճանապարհով։ Թող ասի ինչու ինքը հրաժարվեց խաղաղ կարգավորման ճանապարհից։ Ինչու 19 թվականին եղած խաղաղության փաթեթը ինքը մերժեց։ Թող դա բացատրի, լավ։ Պարոն Չալաբյան, օրերս Արցախից Հայաստան տեղափոխվեցին Արցախում մնացած վերջին հայերը եւ իշխանությունը դա ներկայացնում էր որպես երկուստեք համաձայնություն։ Տեղափոխված քաղաքացիների հարազատները սակայն պնդում են, որ նրանք մինչեւ վերջին պահը, մինչեւ հակարի կամուրջն անցնելը տեղեկություն չեն ունեցել այդ մասին եւ տեղափոխվող քաղաքացիներն էլ տեղյակ չեն եղել, որ իրենք Հայաստան են գալիս։ Ինչու է Հայաստանի իշխանությունը սա ներկայացնում որպես փոխհամաձայնություն։ Եկեք արձանագրենք հետեւյալ, այդ մարդիկ չեն տեղափոխվել, այդ մարդիկ տեղահանվել են։
Իրանք ապրում են իրանց հայրենիքում, իրանք երևի միաբնտաբար մտածել են, որ այնուամենայնիվ կարելի է փորձել շարունակել ապրել, բայց քանի որ հայրենիքը բռնազավթված է, օկուպացված է թշնամական ուժի կողմից, այդ թշնամական ուժը ի վերջո իրանց տեղը հանել է։ Սա տեղահանություն է եւ բնականաբար որևէ կերպ չի կարելի ներկայացնել որպես համաձայնության արդյունք։ Այլ ընտրանքը որն էր, որ այդ մարդկանց ֆիզիկապես ոչնչացնեին, կարային եւ գուցե շատերն էլ ֆիզիկապես ոչնչացնել են, մենք նույնիսկ դեռ տեղեկություն չունենք։ Բայց այն որ այդ մարդկանց տեղը հանել են, դրանով վերջի այսպես ասած բանը դնելով, կնիքը դնելով Արցախի հայաթափման վրա, որևէ կերպ չի կարելի մեկնաբանել որպես դրական արդյունք։